Ստացվում է, մի ձեռքով Թրամփը խաղաղություն է բերում, մյուս ձեռքով զինում է վերստին Ադրբեջանին։ Եւ եթե այս պարագայում ռազմաքաղաքական բալանսը եւ մասնավորապես ռազմական բալանսը խաթարված էր, ապա այս պահին այդ խաթարված ռազմաբալանսը ավելի խորանում է, ռազմական բալանսը խորանում է։ Դա համաչափ է, դա սիմետրիկ է, այսինքն Հայաստանի հետ գեղեցիկ սիրուն պայմանագիր, կրկնում եմ, չեմ թերագնահատում, դա եւս շատ կարեւոր տնտեսական գործոն պարունակող, հա, բայց զենք Ադրբեջանին, գեղեցիկ պայմանագիր Հայաստանին, զենք Ադրբեջան, եթե շատ հագիրջ ներկայացնենք։ Եվ այստեղ հասկանալի է, որ այդ մտահոգությունը առաջ է գալիս։ Մանավանդ, տեսեք, փաստացի տվյալներ եմ հիմա ասում, հրապարակված։ Ադրբեջանը իր ռազմական համալրումը 44%-ով ավելացրել է 2026 թվականին։ Այն դեպքում, երբ որ Հայաստանը 15-ից 16% իջեցրել է ռազմական բյուջեի հատկացված գումարները։